Նորություններ Հայոց Եթերում Դուք դիտում եք հատուկ ցարտիկըoverline ձեզ մենք շարունակում ենք հետևել իրադարձային զարգացումների ներկայացնելով ձեզ մասնագիտական գնահատական կատարողի մասին եւ այսօր ես զրուցի եմ հրավել քաղաքագետ Հրանտ Միքայelianինoverline ձեզ։overline Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Նախարար Միքայelian ասենք թե ինչի մասիններ երեք ազգային ժողովում Փաշինյանի ելույթը։ Դուք խոշոր արումով այն ուղերձները, որոնք տրվել են, վերաբերում են նրան, որ Տաշնյանը պատրաստվում է վերջնականապես Արցախը ճանաչել Ադրբե Առաջին անգամ նա դա արել է 22 թվականի հոկտեմբերի 6-ին, եթե չեմ սխալվում, Պրահայում, եւ հիմա փորձում է արդեն ել օրինական դաշտ Հայաստանում, այսինքն դա նա արել է այդպես անձամբ, ճանաչելով Ալմատայի ղերչակագիրը, ճանաչելով Ադրբեջանի ըստ ուրեմն պահանջները mm -hmm. եւ գնալով այն ղորց արքին, որը առաջարկում էր այդ ժամանակ Բրյուսելը որը ընդհատում էր Արցախի ադրբեջանացում։ Ցավոք սրտի այդ ժամանակներից հետո փոխվել է դիվանագիտական լանդշաֆտը, եւ ես պայدرությամբ բացի գուցե հերավորաշ խաղացողներից, բայց միջնորդների մեջ այլևս գոյություն չունեն միջնորդներ, որոնք այդ մտոչման հետ, հետ համահունչ չեն։ Այսինքան ես պայدرությամբ եւ Ռուսաստանը եւ արևմուտքը միաժամանակ համաձայն են Արցախի ադրբեջանացման հետ դա հետևանքն է նրան որ ադրբեջանը ցույց է տվել իր ճոշդ դիրքորոշումը Փաշնյանը ցույց է տվել իր փափուկ դիրքորոշումը եւ բոլորի համար բարձր է որ ուրեցա գնալու եւ եթե դա ամեն դեպքում լինելու է բոլորը մտածում են Ուրեմն իրանք պետք է հետ չընկնեն, ավելի լավը առաջ են գնեն։ Եվ եթե Արցախը վաճառվում է Ադրբեջանին, ապա ավելի լավը մեջտեղի, ասած, կոմիսիան իրանք հավաքեն։ Եվ եսպայդրությամբ Ռուսաստանի եւ հարեւմուտքի միջև մրցակցություն կա, ով առաջինը ստորագրելու է եւ ում միջոցով ստորագրվելու է այս խայտարակ ը փաստաթուղթը, որը կոչվում են խաղացան խաղացան պայմանագիր, բայց խաղացունից այդտեղ միայն անունն է իրականում սա երկրորդ կապիտուլյացիան, բայց շատ ավելի ցանալ քանց նույնիսկ առաջինը, որովհետև առաջինը վերաբերում էր տարածքների, իսկ երկրորդը վերաբերում է արդեն ժողովթի տեղանման եւ արցախի վերջնական կորուստի։ Հայաստանի Հանրապետության Ժողովրդի Ձի մեջ անզորութունից հիմնականում խոսած Փաշինյանը որպես օրինակ Ձեր ասվածը եթե մեջ բերեմ, խաղաղությունը հնարավոր է, եթե միջազգային հարաբերություններում հստակ ճանաչեն Հայաստանի Հանրապետության 29800 քառակուսի կիլոմետր տարածքը, հայկական ԿՀՀ-ը եւ հայտարարեմ, որ մենք որեգալ երկրից տարածքային պահանջ չունենք։ Հակառակ դեպքում առնվազն մեր պետության գոյություն չունենալը դառնալու է ուրիշների օրակարքի խնդիր։ Այս իրավիճակում մեզ ոչ ոչ չի ոգնի։ Մեր պետություն գույություն ճանաչանալը ուրիշ պետությունների օրակարգի խնդիրը արդեն դարձած է։ Ես կարող եմ այս պետությունները թվարկեմ եւ այս ցուցակը երկար է։ Սկսեմ ակնհայտից՝ Թուրքիա։ Այն ռադիկալիզմն, անհանդուրժողականությունը ըը որը Ադրբեջանը ցուսաբերել է ավելի 30 տարի ընթացքում։ Երբ որ բացարել է ովև է պայմանավորվածություններ Հայաստանի հետ, չնայած որ բազմաթիվ անգամներ հնարավոր էր դա կնքել։ Օրինակ QUST-ը հիշենք, հա, որը այդ ժամանակ Ադրբեջանը Հայաստանի ցավելի թույլ էր, բայց Հայաստան առաջարկում էր լավ պայմաններ։ Եվ դրան Ադրբեջանը չգնաց, ինչու՞, որովհետև ոչ էայդ Ադրբեջանը նախագահան գնացել է Թուրքիան եւ այդտեղ իրան թույլ չեն տվե։ Սա առաջինը Թուրքիան Երկրորդը Ադրբեջանը սովորել է արդեն Հայաստանի նael որպես զոհի վերջի 2.5 տարվա ընթացքում եւ ստանալ Հայաստանից ցանկացած բան, այն ինչ Ադրբեջանը ուզում է։ Կամ ուժի միջոցով, կամ ուժով ստանալու միջոցով։ Եվ նույն սparnalikները արդեն հետո bervumen Հայաստանի ազգային ժողով, Փաշնյանի միջոցով, այսինքն նա Բերում է եւ արտասանում է բառացիորեն Ալիևի ասածները։ mm -hmm. Այսինքան ասում է, որ պատերազմը լինելու, եթե դու Ալիևին դա չեք տա, այսինքն ցանկացած ընդհանրապես ցունձին ասել է, որ ցանկացած հաղթանակը ցանկալի է այնպես, որ դու դիրես հակարակողնին առանց պատերազմելու։ Այսինքն, եթե դու ասում ես եւ քո ասածը կատարվում է, դա ցանկացած հարցակողի համար Ամենացանկալի սցենարը։ Օրինակ ռուսը այսքան պատերազմի ճանապարհով, այո։ Անհամեմատ։ Օրինակ եթե վերցնենք, պատկերացնենք, որ անցած տարվա փետերվարին Ուկրաինան ոչ թե սկսեր պատերազմել, այլ ասեր օքեյ, լավ, Ռուսաստանը հարցակում, ու ուրեմն ցախ տարածքները տալիս ենք կամ իրենց պայմաններին գնում ենք։ Բայց դա տեղի չունեցավ, իսկ Փաշինյանը դա անում է։ Այնու որ բանակը չի վերադիականացվում, ցույց է տալիս, որ Փաշինյանը հենց դրանը ուզում գնալ։ Անձամբ դա այնպես չի որ ուղագիի պարտադրում է, նա նաև մասնակից է այդ գործընթացին։ Այսինքն ստա, ա, սա ուզում եմ շեշտադրել։ Հիմա ինչ վերաբերվում է այն վարկածներին, թե մադրիդյան սկզբունքները ինչ են նշանակում, ինչու է Ադրբեջանը չընդունեց մադրիդյան սկզբունքներ։ Ինչու Ալիևը ասում էր, որ մեզ փակդռների հետևում ստիպում են ճանաչել Արցախի անկախություն, անկախությունը։ Ինչու նա ասել է, դա արդեն 22 թվականի հուլիսին ասել։ Մեզ միջնորդները ասում էին յանտը վկայ ستارածներից ճանաչեք հագիստ ապրեք դա ասել է նույնիսկ արդեն կապիտուլյացիայից հետո ինչու է դա ասել ինքը ինչ չգիտի ի՞նչ է ինքը խոսում ի տարբերություն Փաշինյանի ինքը ուժեղ դիրքում է գտնվում այսինքն ինքը ստիպած չի ինքն արդարանալ այո ինքը կարող է PR դիմել բայց ինքը այդքան մեծ կարիք չունի դրա այսինքն ինքը, ինքը ուղակի պատում է այն դրվագները այն դժվարությունները որի միջոցով անցել է եւ ասում է մեզ պարտադրում էին շտորագրել եւ Այդ թունելը այս տարածքները հայերին, բայց մենք էլ ասացինք, չէ, ու մեր ուզածը կատարեցինք։ Այդպես է, պետությունը այл կերպ ճի կառուցվում։ Պետությունը այл կերպ ճի գոյանում եւ ճի գոյատեվում։ Հայաստան այս կերպ ճի գոյատեվելու եւ որեւէ ճանաչված տարած գույցուն ճունի։ Որտեղ է այդ ճանաչված տարածքները։ Դուք մտածում եք, որ ՄԱԿ-ում, երբ որ Հայաստանը անդամացել է այդպե կոորդինատների ցուցակ կա, կամ Ադրբեջանը։ Ադրբեջանը ասում է, դո 26 տարի մեր տարածքները օկուպացել եք, մենք էլ հիմա ձեր տարածքներն են օկուպացնելու օկուպացնելու։ Ինչ է պատասխանելու Փաշինյանը։ Իրա համար Ֆրանսիայից ձորքեր են գալու, որտեղից են ձորքերը գալու Ռուսաստանը արդեն ասել է որ չի գալու։ Ո՞վ է գալու, Ամերիկանա գալու։ Այդ դրանից ավելի մեծ շուտ գույցում չունի։ Այսինքն ոչ մեկը չի գալու։ Եթե այդպես է, ուրեմն մեր բանակը պետք է վերադիղականացվի ու առհասարակ այլ դիվանագիտական եւ արտաքին քաղաքականությունը պետք է արվի։ Այո, նույն տվարակացների հետ էլ պետք է հարաբերություններ խորացնել։ Իրանի հետ, Իրանի հետ որևէ հարաբերությունների խորացում չգնաց։ Իրանը ուզում էր Հայաստանի հետ զորավարժություններ անցկացնել։ Իրանը ուզում էր Հայաստանի հետ ռազմական-հալեկական դաշինք կնքել։, կնքել դայան քել, դայան քել, Ինչու չեն անում։ Հենց այդ պատճառով որ պիսի Արցախը հանձնեն իսկ հետո Սյունիկը, հետո Վայոձորը եւ այլն։ Սակատակ չի, այսինքն սրան հան գնում ամեն ինչը։ Իսկ ինչի մասին էր խոսում Փաշինյանը երեք ազգային ժողովում, երբ միանձնյա հայտարարեց, որ Հայաստանի Հանրապետությունը լիարժե կորն ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Նախապես դրամա դրում եմ բոլորին, որ տեսեք, երբ որ ես դա արդեն ստորագրելու եմ, որ չասեք նորություն, արդեն ես դեզ զգուշացրել եմ։ Շշտան այն է, որ բացատրվի ը բնակչության թե ինչու պետք է Արցախը հանձնել։ Իսկ Արցախի հանձնումը պետք է սա էլ դիտակցենք, սա հումանիտար հարց չի, սա հայաստանի ապագայի հարց է։ Ինչպես որ մենք կորցրեցինք Կարսը 100 տարի առաջ շատ նման պայմաններում եւ պատկերացեք հիմա Կարսը մեր ձեռքում լիներ։ Թուրքիան եւ Ադրբեջանը Նախիջևանի միջոցով կապչեին ունենա։ Արհասարակ Նախիջևանը մեր ձեռքում էր լինելու Արցախի մասին խոսքել չկա։ Ինչ հետևանքներ ա ունեցել սա։ Արցախի կորուստը մեր վրա 100 տարիներով, 100ավոր տարիներով անդրադառնալու եթե իհարկե մենք պետությունը կպահենք, բայց ես ես, ես իրավիճակից հասկանում եմ, որ դա անհնար է լինելու։ Էս ո՞վ է գալու Հայաստանի արտաբանը, դա, տարածքները բաժկելու, ես, ես ի՞նչ է խոսում։ Այսինքն, ասում եմ, որ ուրեմն Հայաստանը պետք է ճանաչի, թե չէ, չե, չեն ճանաչել ուրիշները։ Ուրիշները չեն ճանաչում, ալիևը ասել է Երևանը երևան, ադրբեջանական տարածք է։ Ինքը մտածում է, ինքը մտածում է, որ Ալիևը դա ասում է, որովհետև ուղակի Հայաստանը օկուպա, այսինքն ինքը դրանով մեղադրում է ամբողջ էս էս կոնֆլիկտի մեջ Հայաստանին։ Սա հասկանանք, այսինքն նրանով, որ Ադրբեջանը դա անում է, որովհետև մենք ենք սխալներ թույլ տվի իր ասելով, որը կատարյալ ցույց է, բայց դրանով ինքը արդարացնում է Ադրբեջանին եւ մեղադրում է Հայաստանին ես ամեն ինչի մեջ։ Այսինքն նա ցնում է Ադրբեջանի կողմ։ Էստեղից հասկանանք հետեւյալը. եսպես խաղացությունը չի բերվելու։ Եսպես քաղաքականություն Ադրբեջանը սովորել է Հայաստանի վրա հարցակվել, հա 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 սովորել է դա Մարսել։ Ինչու Մա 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 պետք է Մա այդ քաղաքականությունից հրաժարվ ։ Հետո ուսենալու է ինչ որ տարածքներ լրացուցիչ, հետո ուսենալու է ինչ որ ճանապարհներ լրացուցիչ, ապա են ուզում է, հետո ուսենալու է մի չածք, հետո ուսենալու է ջերեր, հետո ուսենալու ամեն ինչա ուսենալու, հետո ասելու Երևանում բանակցություն ենք ուզում վերադառնանք։ Ես չեմ ասում, որ ապագայումա ուսենալու, արդեն այդ բանակցությունների սեղանին գա, իսկ ինչ վերաբերում է այն Մադրիդյան սկզբունքներին հաստատուկները on-line կան եւ ոչ մեն հիմա կան, այլ այդ ժամանակներից 2007 թվականին ընդունվել է այս մադրիդյան սկզբունքները, 2009 թվականին Լակվիլայում հանդիպումից հետո հրապարակվել է ամբողջությամբ։ Հետո փոքր-փոքր փոփոխություններ է ընդարկվել եւ Կազանյան տարբերակով, որը ավելի ձեռնտու է նույնիսկ քան ցտե մադրիդյան սկզբունքները, որտեղ եւս երկու շրջան մեզ մնում էր, դա գոնե ժամանակավորապես ընդունվել է որպես բանակցային հիմք։ Եվ այս պիսով, այս պիսով, ուրեմն կատարյալ չուտ է որ Հայաստանը ճանաչում է Արցախը Ադրբեջանի կազմում։ Հայաստանը ինքը փորձում է դա ճանաչել, բայց ուզում է ուրիշների վրա բարդել։ Եթե ուրիշները ճանաչեն, Ինչն այդտասը շաբաթանակ ընթանում։ Չեմ հասկանում։ ու Ում էինն spasum, Փաշինյանին էնն spasum, որ ինքը դա անի։ Ոնց որ ինքը Արձանագրում ենք, որ Փաշինյանի հայտարությունները ազգային ժողովում ոչ մի աղեր չունեն իրականության հետ եւ գործունենք հերթական մանիպուլյացիայի հետ։ Չէ, ավելի հստակ հստակեցնենք, հա։ Փաշինյանի հայտարությունները անցալի մասին, անցալի մասին չեն, այլ ապագայի մասին են։ Ինքը ուզում է ապագայում Արցախը հանձնել եւ դրա համար անցալն է հորինում, որտիսի ետապագա հանձնումը դարթարացնի։ Այդ ցավոտ լուսումներ ասելով ցավոթ։ Դե այս ցավոտ լուսումները ես ինչքան դիտարկում եմ միայն Հայաստանի համար են ցավոտ։ Ադրբեջանի համար որևէ ցավոտ լուսում կա՞ր։ Այսինքն անիքան ինչքան Փաշինյանը եկել է, անընդհատ Հայաստանի համար ցավոտ լուսումներն են գալիս։ Ադրբեջանի համար որնա ցավոտ լուսումը։ Այսինքն միշտ խոսում էին ինքը ու իր իր այդպես ասած քաղաքական պարադիգմայի ներկայացուցիչները ասում էին փողզիճումների մասին։ Ադրբեջանի զիճումը որտեղա։ Ուրեմն դա ը ուրեմն Ադրբեջանը ոչ միտեղ չի զիջել ու այդ Իրանք հիմա պատրաստվում են Հայաստանը վերաբնակեցնելու թուրքերով եւ ադրբեջանցիներով։ Սակայն այս բանակցային սեղանին արդեն հստակ դրված է եւ քնարկվում է։ Եվ հայտարարում են դրա մասին։ Այո, Արամեցյան Ադրբեջան ասելով վերաբնակեցման, ցրայեր մշակելով։ Да, դա ծերվել է բանակցային սեղան մի տարի առաջ։ Դրանից շուտ չի եղել։ Մի տարի առաջ ծերվել է, Փաշնյանը դա եկել է I think on menk banaki viçaqə datelu hamar bavakan çer yerevi mes vor terekhi diere tesank et topraknerov bavakan çer vor tesank vor inchpesa qayavorvats arachnagitza eli topraknerov tsatskvats bavakan çer vor tesnenk vor uremen airvuma ugaki zinvorner airvumen inchor Պոկերշենքում անհասկանալի, հետո եթե չուբաց այդվես, թե ինչ աեղել այդեղ, բազմաթիվ կասկածներ կան, ես չխորանամ դրա մեջ։ Եվ հիմա համայնքում ինչ պետք է ազազաղ. անենք։ Հա, այդեղ համայնքում բնակիչները պետք է հartsը լուծեն։ Չի գիտեմ ուրիշտեղ էլ բնակիչներն են բռնում այդ դիվերսանտներին։ Ուրեմն այս պետությունը գույություն չունի, որովհետև պետության առաջին առաջին երկրորդ եւ 10-րդ քանթիրը դա արտաքին ճամանների պաշտպանումն է։ Պետությունը, որը ճամաններ չունի, գույություն չունի։ Ուրեմն եթե մենք հույսով ենք որ մեր ճակատները պահելու է ամերիկան, ֆրանսիան, ռուսաստանը թե մակը իր ռեզոլյուցիաներով ուրեմն մենք դրանով ճանաչում ենք որ մենք սեփական պետության հոգի չենք տանում Սա պետք է դիտարկեն։ Դա դրա մասին էլ հայտարություն արած, չէ՞, որ չեն կարողանում ապահովենք անվտանգությունը։ Ոষ্ঠը չեն կարողանում, ինքը չի կարողանում, կամ չի ուզում, ավելի շուտ չի ուզում։ Ահա։ Հիմա տեսեք, ցավոտ լուծումներով խաղացան պայմանագիր կնքելուց հետո էլ մենք երաշխավորված չենք, որ Ադրբեջանը ինձ վրա կհարցակվի։ Սա parzə բոլորիիս, բայց դրա մասին նաև Փաշինյանն է հայտարարում, եւ ասում, որ դրա համար պետք է լինեն միջազգային մեխանիզմներով երաշխիքներ, որը կապահովագրի մեզ հնարավոր նման շրջադ ինչ մեխանիզմների մասին է խոսք աշխարհում կան նման մեխանիզմներ դե իրանք արդեն փոսել են այս ֆունկցիոնալը խոսել են ինչ որ մեխանիզմներից որ պետք է ինչ որ տարբեր երկրներ ներկայացիչներ լինեն տեսեք սա այնքան անհետ է տեսել ենք թե այս եվրոպացի դիտորդները գալիս են իրենց գալուց առաջ սկզբից տեղեկացնում են ադրբեջանին եւ դրանով իրանք իբր հայաստանի ճաման են բաղում ուրեմն սա այնքան անհետությունն ուրեմն մենք ճունենք ենտանապես մատկային պատմության մեջ գրեթե ոչ մի դեպք որտեղ թե խաղաղության առաքելությունը օկուտա բերել այն կողմին, որին պաշտպանում են, հա՞, այս այսպես ասած ռուսական կողմի վերաբերյալը, թե դիտորդները որևէ օկուտ բերեն, եթե իսկականից հարձակելու մտադրություն կա, թե այսպես ասած միջազգային ղարանտիան ինչ երաշխիքների մասին է խոսքը։ Եթե դու քո պետության երաշխիքը չես ստեղծում, եթե դու ստեղծում ես, նայեք, եթե ես երկրի պաշտպանությունը համարեն 100% Եվ այս երկրի պաշտպանության, չգիտեմ, 80%-ը իր վրա վերցնում է Հայաստանը եւ ուզում է, որ 20%-ը մնացածները լրացնեն, այսինքն, ինչ որ ճարտարապետ անվտանգային ճարտարապետություն ստեղծվի, սա մի բան է, բայց եթե դու ասում ես, դու 0%-ես ապավ օվելու, մնացածները պետք է գոտերը 100%-ս ապավովեն, կոստարիկան դա կարողանում է, որովհետեւ Կղզիա, Հայաստանը դա չի կարողանում, որովհետեւ գտնվում է այս տարածաշրջանում, որտեղ եւս մի քանի բան ավելացնեմ մոտակա 10 տարվա ընթացքում հսկայական փախստականների հոսքերն են ակնկալվում թե պետերազմների պատճառներով, թե էկոլոգիական ճգնաժամերի պատճառներով, թե ջրի պակասի պատճառներով Իրաքում, Իրանում, Սիրիայում, Հորդանան գույցը եւ դրանց զալի մասը անցնելու նաեւ Հայաստանով։ Ո՞վը պատելու է սահմանները, ինչի մասն է խոսքը ընդհանրապես։ Այդ միջազգային ղարանտիաները, այդ երաշխիքները Հերիք չի որ բոլորը տեսել են որ դա սուտ է, դա ակնհայտ է ըսկզբան է, բայց երիք չի բոլորը տեսել են էլի վերartադրվում է այս սուտը։ Իհարկե։ Եվ ինչ Հայաստանի վարչապետը մեր անզորությունից է խոսում, Թուրքիան եւ Ադրբեջանը Կարսում հերթական զորավարություններ են անցկացնում։ Տեսնում որ են բորդրովում բարձրացել Դեռ մեր պատասխանը այս զորավարություններին։ Էլի մի բան իրենց տանք, էլի մի բան իրենց տանք, տրամադրենք ավելի լավ հարցակողական դիրքեր։ Եկեք ես ինձ եւս մի բան հիշեցնեմ, որի մասին անցած անգամ խոսացել ենք։ Ուրեմն Ադրբեջանը երբ որ եկել է, է հայաստանի տարածքում դիրքավորվել են եւ ի դեպ դուին են տվել որ դիրքավորվի որովհետեւ չի կարա հարցակող բանակը եթե կրակը չկա դիրքավորվի որովհետեւ գալիս է տեխնիկան աշխատում է այդտեղ փորում են եւ այլն եթե դու վրան կրակում ես ինքը չի կարա դանի պաշինյանը դեր առաջին անգամ դա դուլ ետվի 18 թվականի աշնան այսպես կոչված դուսշամբեի հանդիպումից վերելակային հանդիպումից հետո եւ իրան կառուցել են հարցակողական բնույթի աշտարակները հիմնականում հենց Ջեբրայելի ուղղությամբ որտեղից սկսել են հարցակումը դա թույլ է տվի հետո հիմա նույնն է նույնն է տեղի ունենում հիմա որտեղ են դիրքավորվում ովը ման հայաստանի ու ադրբեջանի խորտային սահմանը հա իսկ իրականում հայաստանի ու արցախի սահմանը հա անցնում է բարձր լեռներով որոնց բարձրությունը հիմնականում ծովի մակերեսից 2800-ից մինչև 3400 մետր է բարձրությամբ հա այսինքն եւ հենց սահմանագիծը և հիմնականում դրանք ընկնում են ավելի շուտ քաղթային հայաստանի սահմաններից ներս։ Եվ 20 թվի նույնիսկ դեկտեմբերի դրությամբ մերզ ինֆորմներն էին այդտեղ գտնած, բայց այս անվտանգային քաղաքականության հետևանքով Ադաբջանցները բոլոր բացառապես բոլոր նա բոլոր գերիշխող դիրքերից բացել են եւ հիմա իրանք մոտորապես միջին բարձունքներում են։ Միջինում խի 500 մետր բարձր են քանձ մերզինվորները, այսինքն մերզինվորները էլի դիրախ են դառնում։ Այսինքն հարցը ինչի՞ է մենք պատերազմենք, թե չպատերազմենք։ Մենք այս պայմաններում արդեն ի վիճակի չենք պատերազմել։ Այսինքն հարցը Այդ էլ չի նշանակում, որ չպետք է ոչ մի բան անենք, այսինքն դրան լուծումներ կան։ Դրոնը օրինակ այդ բարձունքը չի ճանաչում, արդեն կարա դեռնի։ Կամ ուրիշ լուծումները։ Ես այստեղ ռազմական փորձագետների, այսպես ասած, հացը չեմ ուտի, բայց ուղղակի ասեմ, որ հարցը այն չի, թե մենք դժվարություններ ունենք, թե չէ, այլ ինչպես են կարձականքում բայց այս պայծրությամբ Ադրբեջանը դիրքավորվել է դրանց դույլը տրվել եւ հիմա իրանք հարցակողական նախապատրաստական փուլում են։ Հիմա մշակվում է այդ հարցակողական պլանը կարսում, բայց չու մտածենք, որ Արցախը տվեցինք, այսպես ասած, հագիս սկսեցինք ապրել։ Այս սուտը արդեն բացահայտվելա որ սուտա, բայց ցտեղ ուրիշ բանն էլա հարգավոր իմանալ, թե որտերից են հարցակվելու եւ որ ուղություններով։ Այսինքն հիմնականում, քանի որ դիրքավորվել են Ղեգերկունիքի մարզի հարավում, Սոտկից ոչ ինքը արդեն իս ընդգաջի հատվածում եւ ՎՀ Ձորի մարզի Արևելքում, այսինքն Ջերմուկից ավելի բարձր, բարձր որ հետո նաև Չունիկով ոչ թե ներքին հանդգյուղ, Գրեթայ ամբողջ գծով առաջանək ադրբեջանցները, բայց ամենագլխավոր Սեպը քրել են այդ Ջերմուկի ու Վարտենیسی միջև, որտեղ ադրբեջանցները շատ նեղարան կունեն, իսկ հիմա էականորեն լայնացրել են։ Դա պլացդարմ է հարցակողական, որ պիսի կտրեն ոչ թե մինչև նախիջևանի հյուսիսը, այսինքն այսին, ամբողջությամբ Սյունիկի եւ Վայդզորի կտրել միհարվածով Հայաստանից։ Սա պետք է դիտացել, եւ որեւէ քաղաղություն չլինելու, մորացի կենթարածպես չլինելու այս տարածաշրջանում քաղաղություն, մանավանդ Պարտվողի եւ քաղաղություն մորացողի հետ, քաղաղությունը վաստակում են, քաղաղությունը չեն տալիս եւ եթե պատասխանենք հարցին որն է մեր պատասխանը անընդհատ մարզող քաշնամու զորա բաշխություններին մենք ունեցել ենք նման հնարավորություններ, հա? Օրինակ հապկին ինչու մերժեցին, ասում էին որ մենք չենք ուզում նյարթայնացնել Ադրբեջանին, հա? Մենք պատերազմ չենք ուզում նյարթայնացնել։ Ադրբեջանը չի մտածում Հայաստանին չնյարթայնացնի, Ադրբեջանը մտածում է միոտ ավելի նյարթայնացնի։ Հետո Փաշունյանը этնյարթայնացումը վերում է ազգային ժողով։ Իսկ Հայաստանը ուզում է չնյարթայնացնի։ Դե գիտեք ի գամ հանցագործ է անելա դանակով դրան ճիշտ պատասխան չի ձերքեր այդ բարձացնես եւ ասես ես կոդեմ ոչ մի բան չունեմ դու ի սկզբանե իրա դեմ ոչ մի բան չես ունեցել խնդիրը ինքնն է ոչ թե դու եւ այդ քաղաքականությունը հիտլերի քաղաքականության շատ նման է երբ որ նա հարձակվել է չեխոսլովակիայի վրա 1938 թվականին երբ որ մյունխենյան դավադրության հետևանքով դույլեն տվել որպիսի ը չեխյան կլանի հիտլերը հետո ճանաչվելա դա մեծ խաղ։ Իմա նույն Թուրքիա եւ Ադրբեջան ներկայացնող նացիստների, նացիստներ ղեկավարներին տրվում է նույն հնարավորություն եւ ցավոքս հետդի Հայաստանի ղեկավարությունը նույնպես մասնակցում է դրա մեջ, բայց ավելի շեշտա դրենք դրա մեջ նաեւ Էսպայլդրության մասնակցում է Ռուսաստանը, Ամերիկայի միջազգային ակները եւ Եվրամիությունը։ Ինչինչպես կարող ենք հակազդել էս ամենին։ Երեք Թուրքիայի արտգործնախարարը նորից ասաց, որ Հայաստանը պետք է շտապի կար ժամանակում պետք է խաղաց համաձայնագիր ստորագրի Ադրբեջանի հետ։ Իսկ եթե ասեմ։ Ինչ մտածում եք, ինչ կլինի, եթե Հանքարց, օրինակ, Ռուսաստանը հartifactId Ուկրաինայում, կամ ինչ կլինի, եթե օրինակ Փաշինյանը կորցնի իշխանությունը Հայաստանում եւ այս երկու խնդիրներ, որոնք կարող են Այում, է, այդ առաջա շրջանում ույժերի ղեկավարությունը փոխեն, իրանք փորձում են դրանից խուսափել։ Եվ այս ստայդը իրանք փորձում են արագ լույսի հարցը, որով հետեւ իրանք հիշում են, թե ինչպես հայերը կարողացել են Ադրբեջանի հաղթել 90-ականներին։ Եվ մինչև 2020 թիվ կարողացել են շատ լավ դիմադրել եւ ուրեմն հետեւյալն է խնդիրը։ Հա եթե Թուրքիան շտապում է, ուրեմն հաշվում է, թե ինչ որ բացասական զարգացումներ կարող են լինել տեսականորեն, փորձում են արագ լուծել, նույնպես արագացնում է Փաշինյանը։ Այսինքն որ նույն տրամաբանությամբ փորձում են հայերին զրկել։ Նայեք, եթե օրինակ դեզ ասում են, Կենցաղային օրինակ վերամ, եթե դեզ ասում են, շտապեք, շտապեք, վաղա զերջերը դադարեցվում են, վերջանալու են արագ արագ։ Հա դա, դախապեության միջոցը արդեն բավականին շատ ուսուցնասիրություններ կան հոկեբանական երբ որ փորձում են մարտուն խփել թուրքտան իրան ընտրելու հնարավորություն մտածելու ստապ գնահատելու հնարավորություն աշտապեցնում են նույնպես այ այդը ունենում հիմա միուս կողմից մտենանք եթե Թուրքիան ստապ աշտապեցնում է մեզ եւ ասում է նաեւ 1-1 եւ Էրդողանը եւ Ալիևը ասում են այ եթե չգնանք ստորագրմանը, ապա հետո ձես vat-bana սպասում։ Սա ինչ է։ Սա ուժով սparnalik-ը, հա։ Բայց միջազգային իրավունքով ուժով սparnalik-ով որևէ բանարցություն արգելված է։ Այսինքն դա միջազգային իրավունքի առաջին 10 դասագրքերից հիմնարար դասագրքերից առաջին դասագրքի խախտումն է։ Այսինքն ուժով սparnalik-ի, բայց բացառում։ Մեր դիվանագիտությունը դրանով ընդհանրապես չզբաղվում։ Աrcոխը արդ արդեն 130 օր է բլոկադայի մեջ է։ Մեր դիվանագիտությունը դրանով զբաղվում է։ Հիմա ուզում եք ասեք դա պատահականություն է, զուգադիպություն է եւ այլն, չէ։ Այսինքն տպավորությունը, որ Ադրբեջանը Թուրքիան այս ճնշումներով հիմք են տալիս Փաշինյանին ստորագրելու խաղաղության պայմանագիր։ Ա, Ստիպում են, իսկ նա դրան գնում է, այսպես ասեմ, ոչ թե հիմք են տալիս, բարձրաւ որ ինիցիատորը Իրանք են, իսկ ինքն է ուղղակի դիմադրում։ Նայեք, եթե Ինքը պարտավոր է դրան դիմադրել։ Ինքը պետության ղեկավարն է։ Ինքը ունի իրավունք կամ հնարավորություն ասել ու ես չեմ կարող։ Չես կարող գնա։ Չես կարող գնա կամ դատվի կամ եթե ժամանակին ես գնում, ասում ես ես ճանաչում եմ որ ես չեմ կարող, ուրեմն փոխանցի այն մարդկանց, ովքեր կարող են։ Կան այդ արդյոք այս մարդիկ, ես նրանից չի դեմ։ Փաստորեն ինքը չի կարա այսինքնստեղ ելքային կետ մենք ունենք մենք ունենք կարող է մուտքային կետը չունենան կարող է այն վիճակին հասցրել երկիրը որ արդեն հնարավոր չի ոչ մի բան փորկել բայց փաստա որ ինքը չի կարա դա անի եթե ինքը չի կարա ինքը պետք է հերանա եւ ստեղծի կամ նպաստի որ պիսի ծերծյուն այն իրավիճակը որտեղ երկիրը կարապաշպանվի ինքը հակարակ նաանում ինքը ամեն ձևով փորձում է դա դուլ չդալ ինքը երբոր գնացել է ազգային ժողով որ պիսի ասի որ մենք պետք է Արցախը ճանաչենք ադրբեջանի կազմում դա է ինքը ասել հա ինքը գնացել է քանի զինվորականով քանի ցիկնապահներով է գնացել ինքը ազգային ժողով ուրեմն բան կա որից վախենում է եկեք եւս մի մի քիչ զրուցացնեմ Ոչ ոչ այն իմաստով որ ավելացնեմ քան սա է կա, այլ ուղղակի ավելի հստակեցնեմ պատկերը։ Ուրեմն նման պահվածքը բնորոշ է օկուպացիոն վարչակարքերի, որոնք օկուպացրել են երկիրը, եւ որոնք և, այս երկրում ուժով տիրում են։ Եթե դու սիրված ես, եթե դու հարգված ես, ինչին է քեզ պետք, ցանկացած պետական հաստատություն մտդ գործելու Միայն այս դեպքը չի։ Արդեն քանի ամիսա, նույնիսկ երկու տարի կլինի, որտեղ ինքը գնում է բարտադիր հետը թիկնապահները հարуավոր գալիս են, ցաղին ստուգում են, հերախոսներից զրկում են, սնայպերները կանգնում են շենքերի վրա։ Եթե դու հարգված ես եւ սիրված ես, ինչի՞ համարաք ես պետք։ Լավ, էս էլ մի կոմ դնենք։ Ուրեմն, եթե մենք պատմական օրինակներ փորձեն գտնել, ապա դա շատ նման էլ երկրորդ համաշխարհային բայց եászմից օրինակ բերեմ Ֆրանսիայում վիշիստական ռեժիմ, այսինքն այն ռեժիմ, որը գերմանացները հաստատել են իպերֆրանսիա, բայց իրականում դա գերմանական ելի օկուպացիան էր, այսինքն եսպայդրությամբ Հայաստանը գտնվում է Թուրք-ադրբեջանական օկուպացիայի տակ, որտեղ ինքը ընդամենը ներկայացիչն է։, է. Սա է իրավիճակը, եթե մենք նայենք թե ինչպես են փոխվում մեր քրտական ծրագրերը՝ իօկուտ Թուրքիա եւ Ադրբեջանը, ինչպես են փոխվում քարտեզները ամենտեղ, ինչպես ինչպիսի վերաբերմունք կ հայրակելական եկեղեցու ու նկատմամբ այսինքն հարցը հետեւյալն է այս պայդությամբ հայաստանը ոչ թե դե հայստանյան տرامբանությամբ է գործում այլ Թուրքիա եւ Ադրբեջանի տրանսպորտանությամբ գործում թե այ Ադրբեջանը թե Փաշինյանը դրան ինչ պատճառով գնաց ինչպես է ստիպել կամ ինչպես է ինքը համաձայնվել դա ուրիշ հարց է բայց ամեն դեպքում իրանք կարողացել են գտնել ձևը որովհետեւ ինքը իրancs ուզածը կատարի իսկ որպես ամփոփում Պարմելքոնի ստեղծված իրավիճակիից ելքեր աշխարհակահաղականի ինչպիսի իրադրություն պետք է լինի որ հոգուտ Հայաստանի պատի հա պես պատմության անիվը նախ վորը երկիր, որը ինքնուրույն պաշտպանվելու ունակություն չի ցույցաբերում, աջակցություն չի ստանալու ուրիշ երկրներից։ Սա ԱԻԲՈԲՆԱ միջազգային հարաբերություններին։ Այսինքն, եթե որ մեր փոխարը որոշում են, հա նույն Արևմուտքը Ռուսաստանը։ Եթե Արևմուտքում Ռուսաստանում այլ տարածաշրջաններում տեսնեն, որ Հայաստանում կա կամք պաշտպանվելու, ապա կգտնվեն այն ուժեր, որոնք կմտածեն, որ կարելի է նաև Հայաստանի վրա ինչորտեղ հույս դնել։ Սա 1։ Երկրորդը կան խաղացողներ, որոնց մասին մենք գիտենք։ Իրան, Հնդկաստան, նաև Չինաստան, ահա, արաբական երկրներ, արաբական երկրներ, օրինակ Եգիպտոսը, Սաուդյան Արաբիան, Էմիրություններ եւ այլն ունեցել են շատ վաթ հարաբերություններ Թուրքիայի հետ եւ հույս են ունեցել, որ Հայաստանը ինչորտեղ այս ճակատը կփակի այ եւ հիմա արդեն գնացել են բանակցությունները Թուրքիայի հետ նույն Եգիպտոսը եւ այնպես Արաբիան գրասում 4 սյուրյապատերազմի ժամանակ Թուրքիայի բոլոր ապրանքների նկատմամբ Embargo-յակ իրարեց միայն Սաուդիա Արաբիանը դարեր Հայաստանից ուրովի արձական կարճ է այս պիսով պետք է անվտանգային համագործակցության փոխվի դիսցիպլինան վերանաձվի կադրային բազան բարելավի պետք է դիվանագիտական համագործակցը փոխվի ուղղությունները վերանայվի չեմ ասում որ պետք է ներկայ գործընկերների հետ հարաբերությունների մակարդակը նվազեցել է հակառակ պետք է բարձրացնել մակարդակը հարաբերությունների նաև ուրիշ գործընկերների հետ առաջին հերթին թվարկածներ Իրան, Չինաստան եւ Հնդկաստան եւ նաեւ արաբական երկրներին այդ ժամանակ նույն արևմուտքերը Ռուսաստանը կհասկանան որ միայն իրենցից կախված չի Հայաստանը եւ ստիպած են լինելու հայաստանի քարտիկները դսել ինչու հիմա Իրանը ստիպած են Ադրբեջանի քարտիկը դսել Ադրբեջանը կարողացել է իր դերը կապիտալիզացնել Հայաստանը տանում է ոչ Շնորհակալություն, պարոն Միքայelian։ Մենք գնահատեցինք իրավիճակն ինչպես որ է։ Դուք դիտում եք հատուկ կարծիքը, շարունակեք հետևել մեր թողարկումներին կհանդիպենք։